Ջարնի կրիստալային համով ջուր պատմական աղբյուրից։ Քասում չէ, այդ երեխաներին մեր պատված ձեշումտեղ քնելու չէ։ Մեր Հարիվանը պահամա, հետո քաղաքապետարանի ծատը եկալ նա, եկալ ստեղ, տեղավորով մստը, շատ լավ լուսերները մայնա, մեր Հարբարի Հարիվանը ունենք, ես ինքը քաղաքապետարանի ծել եկալ, մեր սաղլով ստը գալ լուսերը, պենի Sonra ciddi kayırı var Zabela. Bugün stiyasız derin stats basmak. Lavor elekte sağ, vator elekte sağ. Mer şarjman taskum esnün situasyon padvaldeyim ne yazar. U tasnotin. Sterlu komlerin kahs kutsal. Şat darar elekler. Hosang çıka, paravoy çıka, Gazi fitilin sarkal, lüs atıval ve Şuşviz gradı hıphala, karasun hat hıphuma. Karasun hat ve hıphuma, hing rupi peri var, Mişev lısınım anoriz. Hing rupi var, taskım, kalayık barçara çilin tanıra, inç utelu, butelu, banka, kamel ne çeli, ahir ne yap hazi mesi, uraha, yekal noriz, hing rupi hasre, yeteçe sarsırım artık bambuşkaya. Karaga, Zorbis. Ba hima? Ոչ։ Հիմա ո՞նց է։ Հիմա էլ է դու։ Հիմա ավելի փիսա։ Այն վախտը գոնե իմացան որ ասի ալազանը խփումա, հաշվել են քեսքան ալազա եկավ, եկավ, հա, բրծավ, դեմ գել պերիվա։ Դե հիմա ոչ պերիվը սիմանո ոչ նապաձենի ասիմանո։ Չէ, դեմ լույսը։ Բայց հիմիկվա, հիմիկվա պատերազմը իսկական Լայնա մասշտաբ պատրաստումը մեր հայ ժողովրդի հանդեպ ընել ոչ թե մենք կրում ենք պատրաստում ենք մի ազգի դեմ, այլ մի քանի ազգի դեմ, որոնք միացած են այդ հին մարշները, ասենք Թուրքիան, այո, մտել եք պատվալները, հիմնականում պատվալները նստում, սպասայ, սա գիշերը պիտի պատվալները նստենք, մինչև առավոտ լուսացնենք, ուրիշ վարիանտ չունենք, պիտի կյանքը փրկվի։ Երեխաները բասախ ախը ամենտեղ դեղորել են որպեսզի այն փոքրները դիմանան, այ մենք էլ կոեկակ, բայց փոքրները պիտի դիմանան։ Դե ի՞նչ ասեմ, պատերազմը պիտի դիմանանք էլի, մենք պարտավոր ենք դիմադրենք, մեր սաղ ջահելները, բանը, սաղ ուղարկել ենք կրի պատերազմը, այս ամի քանի հասակողներ ենք ստամուկել, որ չեք գարը, եթե հնարավորն էր ես էլ գնայի ֆրոնտ կգնայի, եթե ոտրս լորի ես էլ կգնայի։ Մեր կանայքը կգրային, բայց դե հիմա մեզ հնարավորություն չունենք, այո, մուք սախ ստիպվածենք վեր հաղթինք համպայ, որ դե մեզ փախչելու տեղ չունենք, ուր փախտենք, մեզ փախչելու տեղ չունենք, ասենք փախանք Հայաստանը, ստեղը բացվելու է էլ ստեղից ասկսելու, դրա համար մեզ տեղ չունենք փախչելու, մուք պիտի դիմադրենք, և ես սա մեր ժողովրդը, մեր անձնակազմը, մեր թաղը, մեր հայությունը, հաստատ համոզված ենք, որ հաղթանակ կլինելու է մերը, և մենք հաղթելու ենք։ Միրն է նստած ենք թուրքերի, եկին կրելու սկսան, ինչ անենք ես թուրքերին է։ Ասմա գրեք ծավմա, գրեք դուսկալ Հարևան պիսա քոչիքին է, դե մենք յուրանք պիտի քոչի, մր կնալի ստեղը ստեղա, մր արցախը մերնա, զուրակ եմ ու ասմա թա չէ մր թուրք, մր հողերնա, ունցածերը վար մերնա։ Да, ну, сказала, победа будет за нами. А с подошвы мы зимбурин, гушта гаднума, а сто твери такин, бнагвин. Дуран-куран с оружевным гепартаном к мэр Астуаву. Астуати теми сета, обе мы сакара. Вонс петелини, а работ Արտնացելեք ժամի քանիսն է չի 80 աշխատած դրոք մուքել տեսա այս զոխո բարձրանը մարտակերտա կողմից
Քաղաքն իր է եկան։ Ենը քաղաքնած քաղաքն իր։ Դեմ փոցան ասան բեկյամ կար պուտակյամ, դուսա չի, ասում եք չի, ստա ուժը թոքերս կսալնելի։ Առանց ոչ մի բինի լա ասես։ Կրևս կսալա։ Ինչանի։ Քանի պիտի տա, քանի տարի պիտի կրևանի։ Ես վիցնա օխտոնա բերին հոսպիտալում։ Ա՞ո։ Տղաս։ Մադար տղա։ Ուրիան տղանա իմ թորմուսա, իմ ինին մարդնա, իմ ինին տղանա, ով ա իմանում, ազգը ծուպոլող ինին կրվի դաշտում, ինչ արիք։ Ողնա մր հարազատնը, մր հայնըն, մր հարազատնըն, աստված թոպահապանինի, մր ծերուկ պինչկյան, բայց աստված ուրան զլվումը կաղնածան։ Մզ էստեղ չունենք ինելի, մր երգիրի ստայա, մր հողու ստայա, շտեղ կինանք, կինելի տեղ չունենք։ Ինչանենք։ Չէ, խուճապ չկա, սա առաջի դեպք չի, մունք սվերինք արդեն, անգամ լվացը թարնք տամ, տրիվոգան տամա սվերալնք արդեն, վեր դիպիտի ինի, խուճապ չկա, նույննա։ Հախուշ չկա մեր երեխաները, մեր կանայք են ստեղ։ Անգամ ուքինամը կաղշատանքի, մեր ժողորդը սուվաշ չի մնան, խանդներ, կան սուր է զինվորներ են հետի խելապայուկնենք տարալ ուշում։ Հա, մենք հույս ավոնք վեր մեր հերոս տղաները են մարտնչումն, մեր հույսները ուրանքն, աստվածա, ու մեր տրամադրությունն էլ մարտականա, միշտ աղոտքավ, սպասում ուք իրանց վերադարձի, միշտ էլ հաղթելը ոք, որիշ եղ չկա մեր մեջ, հաղթական։ Թեկուս հատե օրվա մեր ես մանուկն էլ գիտմավեր, մծանա արդեն պիտի պադրաստինի իրան հողը պաշպանելու, չէ Մարկո։ Իրան աղբերը ենա հիմա կրվի գոտում, ինքներ են աստը նստած սպասումա իրան աղբորու վերադարձին, հաղթական վերադարձին։ Ասը հերնել, որ մասին էլ ասին։ Պապան էլ ա, կայրը ասաց լող իրան տղան էլ ա, մադար տղայա ենա հիմա էլի մարդական դիրքումա գտնովում։ Բոլորը, բոլորը թող իրանց մայրերին հասնեն, աստո զորությամբ, թող մեր աստված մեր աղոտները լսե, մուկ խաղաղություն ու կորզում, բաց մեր թրնամին պարտադրվում ապատերազմի, անգամ հայն կիննա պատրաստ, հաղթելու ենք։